Ողջունում եմ ձեզ, սիրելի երազդանցիներ ջան։ Այսօր ես ուզում եմ խոսել ձեզանից, ուզում եմ խոսել Հրազդանից։ Ձեզանից պետք է իրար հետ մի հատ նայենք 18 թվականից այսօր ինչ է ստացել Հրազդանը։ Ով ունի ծանոթ, որ աշխատել է Հրազդանի ցեմենտի գործարանում։ Խնդրում եմ ձեռք բարձրացրեք։ Հարևան, բարեկամ։ Հիմա իրենք գործ ունեն 18-ից հետո։ Ով ունի ծանոթ, որ աշխատել է պատնեշ ընկերությունում, արտադրությունում։ Հիմա գործ ունեն։ Ով ունի ծանոթ, որ աշխատել է գազի բալոնների գործարանում։ Հիմա գործ ունեն։ Հրազդանին պատուհասած բարդությունները այսպիսին են։ Փակվել է 3 գործարան։ Մատը մատին չի տրվել գործարանների վերականգնման։ Ձեր բարեկամները, ձեր շրջապատի մարդիկ տունը էլ չեն կարողանում պահեն, որովհետև այդ գործարան բացողները, ով պետք է բացեր, այդ ժամանակ զբաղված էին եգիպտացորեն ուտելով, պարելով, Ֆրանսիա գնալով, բայց ոչ Հայաստանի արդյունաբերական հսկային վերագործարկելուն գոնե մի ժամ հատկացնելուց։ Ես ձեզ մի բան եմ ուզում ասեմ և այս խոսքը ուզում եմ դուք ֆիքսեք։ Հրազդանի ցեմենտի գործարանը 8 ամսվա ընթացքում փոփոխություններից հետո մենք վերագործարկելու ենք։ Պատնեշը 8 ամսվա ընթացքում, 7-8 ամսվա ընթացքում փոփոխությունից հետո ստանալու է պատվերներ, վերագործարկվելու է։ Հրազդանը դառնալու է Հայաստանի արդյունաբերական կենտրոնը։ Երբ ես սենց եմ ասում, հնարավոր է դուք չպատկերացնեք հողի վրա դա ինչ է նշանակում։ Տասնյակ միլիոնավոր դոլարների աշխատավարձեր, աշխատավարձեր, հազարավոր մարդկանց գործի տեղեր։ Հրազդանը գտնվում է Հայաստանի կենտրոնում, սահմաններից հեռու, երկաթուղային լավ գծի վրա, էներգետիկ կենտրոնն է, ամենաիդեալական տեղն է իր աշխատասեր բնակչությամբ արտադրություններ հիմնելու, որով ես զբաղվել եմ մինչև այս քաղաքականությամբ զբաղվելը։ Ու ամեն շաբաթ եղել եմ Հրազդանում ու տեսել եմ ձեր աշխատանքը։ Ասեմ, ավելի հաճելի գործեր կան այս քաղաքականությունը։ Հայաստանը ունենալու է արդյունաբերական մի քանի կենտրոններ, բայց Հրազդանը ամենախոշորն է լինելու։ Մարդիկ աշխատանքի խնդիր էլ չեն ունենալու, ժողովուրդ։ Մի քանի տարվա ընթացքում ուզում եմ ուշադրություն դարձնենք, 1 տարի չէ, 2, 2-3 տարվա ընթացքում դուք շին հրապարակները այստեղ կտեսնեք։ Ձեր քաղաքը բախտի բերմամբ հայտնվել է Հայաստանի ամենահետաքրքիր զարգացման գոտում։ Ու դուք տեսնելու եք այդ փոփոխությունը։ Պատնեշը վերակազմակերպելու է և դառնալու է հայկական ռազմական արդյունաբերության հիմքերից մեկը։ Ինչու է սա կարևոր։ Եթե մարդիկ գործ չունեն, ճիշտ է, ասֆալտը արվում է, ժողովուրդ, բարդյուրը կա, բայց գործ, 3 գործարան է ձեր քաղաքում փակվել։ Մեկը պետք է պատասխանատվություն կրի։ ՏԵՑ-ը, Հրազդանի ՏԵՑ-ը, եթե իրենց հույսին թողեինք, էդ էլ էին ուզում նույն օրին արժանացնեին։ Լավ է, նոր տեխնոլոգիաներով նոր լուծումներ ենք ման գալիս։ Մեզ պետք է երկրի ղեկավարությունը կոնկրետ զբաղվի մի բանով, աշխատատեղերի ստեղծումով։ Դա ստեղծելու է միջին խավ մեր երկրում։ Մարդիկ հնարավորություն են ունենալու կրթության տալ իրենց երեխաներին։ Մարդիկ չեն լքելու Հայաստանը, մնալու են Հայաստանում։ Մեզ պետք է, որ հայերը չլքեն Հայաստանը։ Իսկ հիմա գանք մեր խոսույթի երկրորդ հատվածին։ Իսկ եթե հայերը աշխատանք չունենան, հայերը լքեն Հայաստանը, ո՞վ է զբաղեցնելու այդ տեղը հայերի։ Ուրեմն ձեզ պատմեմ, այսօր Չարենցավանում մի փոքր ներկայացրել եմ, բայց ձեզ ուզում եմ ավելի լայն մի պատմեմ, մի պատմություն։ Ուրեմն իմ հարազատ շրջանում, Տաշիրում, մենք ունեինք մի գյուղ, որի անունն էր Մեծավան։ Գյուղը Վրաստանի սահմանի վրա էր։ Սահմանից այն կողմ փոքր ադրբեջանական գյուղ էր Վրաստանում։ Փոքր։ 88 թվականին ադրբեջանական գյուղի դպրոցը մի մանկապարտեզի չափ տեղ էր։ Մեծավանի հայկական դպրոցները երեքն էին։ Անցել է 35 տարի, ավել։ Ժողովուրդ, Մեծավանում փակվել են համարյա բոլոր դպրոցները, բացի մեկից։ Մեծավանում մնացել է մեկ դպրոց, իսկ մի քանի 100 մետր սահմանից այն կողմ ադրբեջանցիները սարքում են իրենց երկրորդ մեծ դպրոցը։ Երեխաները շատ են, իրենք շատանում են ու Բաքվի հետ ուղիղ կապ ունեն։ Ավտոբուսներով Բաքու այդ գյուղ, Թբիլիսի այդ գյուղ չկա կապ։ Բաքու այդ գյուղ հատուկ ֆինանսավորվող ավտոբուսներ են դրված։ Ֆինանսավորում է ադրբեջանայինի դասերը։ Հայաստանի սահմանից մի կիլոմետր հեռավորության վրա։ Ադրբեջանը ամեն ինչ անում է, որպեսզի Հայաստանը ակցիանի մեջ վերցնի։ Հիմա ձեզ մի բան ասեմ։ Ադրբեջանի նախագահը 2 ամիս առաջ հայտարարել է, որ իրենք պետք է վերադառնան, մի անգամ ես այստեղ առաջի անգամ կարդացել եմ դա։ Հայաստան ոչ թե տանկերով, այլ մեքենաներով։ 2 ամիս առաջ է հայտարարել, 2.5։ Ադրբեջանի մոլլայի տեղակալը հայտարարել է, Փաշազադեի տեղակալը, որ մի քանի 100 մսկիթ են ունեցել իրենք այստեղ, որը պետք է վերակառուցվի եւ հանձնվի Փաշազադեին։ 70 օր առաջ, 5-6 օր առաջ Նախիջևանում հայտարարել են Արևմտյան Ադրբեջանի ֆորում։ Գալիս ենք Հայաստան, մեկը միասնում ենք, ոչ մի խոսք դրա մասին։ Մեր ժողովրդին կուրացնում են, մեր ժողովրդին չեն ցույց տալի աշխարհում ինչա կատարվում։ Մեզնից զատ հետո մենք սյուրպրիզի առաջ ենք կանգնում, թե ոնց եղավ մեր մեջքի հետև պայմանավորվեցին։ Մեր մեջքի հետևը չեն պայմանավորվում, մեր աչքի առաջ են պայմանավորվում, բայց մենք չենք տեսնում էդի։ Հիմա կասեք, Ադրբեջանն ասում է, մենք ոչ չթողեցինք ադրբեջանցիներին։ Լավ, եկեք նայենք ինչ ա ուզել Ադրբեջանը, ինչ ա ստացել։ Ադրբեջանը ուզում էր Արցախի շուրջ 5 շրջանները։ Ստացավ։ Ադրբեջանը ուզում էր Լաչինն ու Քարվաճառը։ Ստացավ։ Ադրբեջանը ուզում էր ամբողջ Ղարաբաղը, հետո ստացավ։ Ադրբեջանը ուզում էր Սյունիքում ճանապարհ, իր երկրի հետ կապ չունի այդ ճանապարհը։ Ոչ մի բան հետ կապ չունի այդ ճանապարհը։ Ստացավ։ Ադրբեջանը ուզում էր սահմանադրություն փոխենք։ Հայտարարեցին, որ փոխում է։ Ժողովուրդ, ի՞նչն ա ուզել, որ չեն տվել այս մարդիկ։ Ի՞նչ ա ուզել Ադրբեջանը, որ այս մարդը ասել ա չէ, ու մի 3 ամիս հետո էլ ա ասել չէ։ Սկզբից ասում ա չէ, հետո ասում ա հա։ Հետո գալիս ա մեզ համոզի, որ այլապես կլիներ չգիտեմ ինչ։ Էդ ոնց ա, ուրիշ երկրներում տենց խնդիր չի լինում, մենակ մեր մոտ ա լինում։ Հայաստանի ազգային ժողովի նախագահ հայտարարում ա, որ մենք պետք ա սովորենք ապրել ադրբեջանցիների հետ, որ իրանցից շատերը հնարավոր ա գան, որ պետք ա առևտուր սկսենք իրանց հետ անել։ Հայտարարում ա սոցապ նախարարը ազգային ժողովի հարթակից, որ մենք պետք ա սովորենք, որ Հայաստանը մենակ հայերի համար չի։ Այ մարդ, այդ ոնց եղավ, ադրբեջանցիք չապրեցին հայերի հետ։ Ադրբեջանը մենակ ադրբեջանցիկի համար ա, Բաքվից, Սումգայիթից ժողովրդին քշեցին, Արցախից ժողովուրդը ստիպված ելավ։ Հայաստանը վերջին հայկական հողն ա մնացել հայկական բարձրավանդակում հայերով բնակեցված։ Հիմա էլ ասում են, պետք ա սովորենք, որ այլ ազգեր էլ պետք է այստեղ ապրեն։ Այ ձեր ցավը տանեմ, 10%-ն ա մնացել, կլինի էս էլ մերը մնա։ Ասում են, Եվրոպան կվերահսկի։ Ժորժ ջան, Սաֆարովը որտեղ կացնահարեց հայկական բանակի սպային։ Հունգարիայի կենտրոնում, բա իր քնած ժամանակ ՆԱՏՕ-ի զորքերի ներկայությամբ մի հայ չեն կարում պաշտպանեն Եվրոպայի կենտրոնում։ Էս մեր լեռներում ոնց են մեզ թուրքերից պաշտպանելու։ Գիտեք ոնց։ Ցավակցություն են հայտնելու, մտահոգություն են հայտնելու, մտահոգվելու են միշտ։ Ի՞նչն ա մեր ասածը։ Մեր կառավարությունը առաջին իսկ բանը ինչ պետք է անի։ Ընդունելու է Սաֆարովի, հակասաֆարովյան օրենք։ Ինչ ա դա իրա մեջ ներառում։ Ոչ մի ադրբեջանցի խաղաղության պայմանագրի ստորագրելուց հետո, իսկ պայմանագիրը ստորագրվելու է, ոչ մի ադրբեջանցի իրավունք չի ունենալու Հայաստանում գնի հող, Հայաստանում գնի տուն, Հայաստանից նվեր ստանա որևէ բան։ 10 օր մենակ կարան գան ու գնան։ Խաղաղությունը ստորագրվելու է, որովհետև ինչ կար տալու, տվել է այս մարդը արդեն։ Բայց կա թույլ խաղաղություն, ուժեղ խաղաղություն։ Թույլ խաղաղությունը իրանց խաղաղությունն է, թուրքերով համեմված։ Ուժեղ խաղաղությունը հայկական Հայաստանի խաղաղությունն է, որտեղ հայերն են ապրում այս երկրում, ու որը զարգանում է, գործարանները տասնյակներով չեն փակվում։ Էս է ուժեղ խաղաղությունը, ու մենք սրան ենք գնալու։ Հակասաֆարովյան օրենքը գործելու է հարյուրամյակներ ստեղ։ Սիրելի երազդանցիներ, մեր երկրի զարգացումը մոտ է։ Մեր երկիրը առաջնորդ է ունենալու, ով գումարի խնդիր չունի, ով գիտի, դուք էլ գիտեք, տեսեք ինչեր է նա կառուցել, ինչ արտադրություններ է ստեղծել, տնտեսությունից ոնց է հասկանում։ Մեր երկրի զարգացումը մոտ է, բայց մի բան պետք է անենք բոլորով։ Այդ մի բանը պետք է անենք։ Ով չի գնում ընտրության, իրա ձենը գնում է Փաշինյանին։ Ով չի գնում ընտրության, քո ձենը գնալու է Փաշինյանին։ Գնա ընտրության։ Ասա ոչ, Հրազդանը առանց գործարան թողած, պետական պարտքը ավելացրած ու մարդկանց վրա մունատ եկող իշխանությանը։ Փոխենք մեր երկրի առաջնորդին, որ իրանք գնան ստեղից։ Փոխենք մեր երկրի առաջնորդին, որ նրանք չգան ստեղ։ Շնորհակալ եմ ձեզանից, սիրելի երազդանցիներ։